Yes, Europe is a garden. Եվրոպան այգի է, մնացած աշխարը ջունգլի։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի պատկերացրած ջունգլի բնակիչները սուր են ընդունել նրա այլաբանությունը։ Պարոն Բորելի հայտարարությունը, թե Եվրոպան այգի է, մնացած աշխարը ջունգլի, գաղութատիրության հետևանքն է։ Ես հավատում եմ, որ մյուս երկրները մի օր կզարգանան և կջարդեն ձեզ։ Իրանցի այս տղամարդու ձևակերպումը շարունակությունն է երկրի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցչի Թվիթի Նասեր Քանանին Բորելի սկանդալային հայտարարությունը Թվիթերում է մեկնաբանել։ Այդ համեմատությունը բխում է անընդունելի գաղութային մտածելակերպից, աշխարը միաբևեր չէ և Եվրամիությունը պետք է ընդունի այդ իրողությունը, այլապես կշարունակի անկում ապրել և թառամել։ Իրանի արտգործնախարարը Բորելին ըստեյության մեղադրել է ռասիզմի համար։ Ես միայն կարող եմ ասել, որ եվրոպական ու ամերիկյան որոշ երկրներում մարդու իրավունքները օգտագործվում են ահաբեկչական նպատակներով։ Նրանք սոցցանցերի, լրատվամիջոցների ու հեռահար հայտարարությունների միջոցով փորձում են Իրանում խռովություններ հրահրել։ Սկսեցին կոկորդիլոսի արցունքներ թափել իրանցի այն աղջկա համար, որի մահը բոլորիս ողբերգությունն էր։ Արևմտյան որոշ երկրներ առավելագույնս չարաշահեցին Իրանի ժողովրդի հույզերը, ջանք չխնայելով մեր երկիրը կազմականդել։ Եվրոպան այգու այդ աշխարհամասից դուրս երկրները ջունգլի հետ համեմատելով Բորելը նաև ասել է, թե ջունգլին կարող է կոպիտ ձևով մխրճվել գեղեցիկ դասավորված հիանալի աշխատող եվրոպական մեխանիզմի մեջ։ Yes, Europe is a garden. Այո, Եվրոպան այգի է, մենք ստեղծեցինք այդ այգին, ամեն ինչ այստեղ աշխատում է, դա քաղաքական ազատության, տնտեսական հեռանկարի և սոցիալական համախմբվածության լավագույն համադրությունն է։ Մնացած աշխարհն այգի չէ, աշխարհի մեծ մասը ջունգլի է, իսկ ջունգլիները կարող են ներխուժել այգի, այգեպանները պետք է հոգտանեն այգու մասին։ Ինչ է ստացվում, այդ երկրներն այգի են միայն այն պատճառով, որ եվրոպական են, եվրոպացիները ինչպես Միացյալ Նահանգների ինչ են կարողանում որակումներ տալ, այդպես էլ պետք է Իրանի մասին խոսելիս զգուշավոր լինեն։ Ես չեմ ընդունում պարոն Բորելի կարծիքը, կան նաև այլ գեղեցիկ երկրներ, ինչպիսին Իրանն է, իր գեղեցիկ տեսարժան վայրերով։ Եվրոպան այլևս այն այգին չէ, որը գիտեինք։ Ձեր Եվրոպան դառնում է այն, ինչից ամենաշատն եք վախենում։ Ավելի ուշ ներողություն է խնդրել Բորելը, պնդել, որ իր այլաբանությունը սխալ են հասկացել։ Ջունգլի բառն է օգտագործել, ցանկանալով խոսել աշխարհում անօրինությունների և անկարգությունների աճի մասին։ Մենք չափազանց եվրակենտրոն ենք, մինչդեռ պետք է համեստ լինենք և ճանաչենք մնացած աշխարհը, խոստովանել է Բորելը, շեշտելով, որ ոչ Եվրոպան է իդեալական, ոչ էլ Միացյալ Նահանգները։ Լիլիթ Գասպարյան, Անի Ղանդիլյան, 100